նորից եկավ գարունը։ Սև ու սպիտակ ուլունքների նման ճյուղերիցդ կախվեցին քաղցրահամ պտուղներդ։ Քո հարևանությամբ մեր գոմի հարթ տանիքն էր։ Հիշո՞ւմ ես, թթենի, ճյուղերիդ մեծ մասը թեքվել էին կտուրի կողմը, բայց ոչինչ, ինձ համար բարձրանալ ծառը և այնտեղից անցնել կտուրը խաղ ու պար էր։ Բարձրանում էի ծառը, այնտեղից կտուրը և ուտում համով քաղցրահամ պտուղներդ։ Այդպես տարիներ շարունակ։ Ես, դու և հարթ կտուրը հավատարիմ բարեկամներ դարձանք։ Սակայն եկավ ժամանակը, ես դժվարացա վերև բարձրանալ։ Իմ հավատարիմ թթենի, դու մի տխրիր, դու մեղավոր չես։ Մենք էլի բարեկամներ ենք, հավատարիմ։ Դու հիմա ճյուղերդ իջեցրեցիր ներքև, որ ես ներքևից վայելեմ պտուղներդ։ Կկանգնեմ քո ստվերում, կհենվեմ հավատարիմ ձեռնափայտիս, միասին կհիշենք մեր հին ու երջանիկ օրերը։ Ամենակարևորը, մենք սիրում ենք իրար և հավատարիմ ենք, մնացածը կարևոր չէ։ Հիմա ուրիշները կբարձրանան, միայն համով պտուղներ տուր։